Միացյալ Նահանգների կոնգրեսում շրջանառության մեջ է դրվել Վրաստանին հավելյալ օժանդակություն տրամադրելու օրինագիծ, որն ըստ պաշտոնական Թբիլիսի իր տեսակի մեջ ամենաընդարձակն ու խոստումնալիցն է Վրաստանի անկախացումից ի վեր։ Փաստաթուղթը, որին աջակցում են թե դեմոկրատ, թե հանրապետական օրենսդիրներ, վերստին ընդգծում է Միացյալ Նահանգների անվերապահաջակցությունը Վրաստանի տարածքային ամբողջականությանը, կոչի անում հավելյալ ռազմական օժանդակություն տրամադրել Թբիլիսին ռուսական ագրեսիային դիմակայելու համար, ինչպես նաև ակտիվացնել բանակցությունները Վրաստանի հետ ազատ առևտրի գոտի ստեղծելու ուղղությամբ։ Առանձին դրույթով փաստաթուղթը նաև հորդորում է ամերիկյան կառավարությանը աջակցել Թբիլիսի անդամակցությանը եվրոատլանտյան կառույցներին։ Կասկած չկա, որ Միացյալ Նահանգները պետք է ավելին անի օգնելու Թբիլիսին ժողովրդավարության կայացման և ռուսական շատ իրական սպառնալիքներին դիմակայելու հարցում, հայտարարել օրինագծի համահեղինակ կոնգրեսական Թեդ Պոն, հիշեցնելով Վրաստանի կարևոր ներդրումը միջազգային խաղապահ առաքելություններում։ Այս բանաձևը ցույց է տալիս Նահանգների լիակատար աջակցությունը Վրաստանին և մեր հստակ դիրքորոշումը. Թբիլիսին պետք է դառնա ՆԱՏՕ-ի անդամ։ Անհրաժեշտ է շատ հստակ ընդգծել, որ Վրաստանի տարածքի մի մասը օկուպացված է Ռուսաստանի կողմից, ինչն անընդունելի է Միացյալ Նահանգների համար։ Եվ եթե մենք ընդունենք այս փաստաթուղթը, իսկ ես վստահ եմ, որ այդպես էլ կլինի, սա կդառնա Վրաստանի և Միացյալ Նահանգների համերաշխության ևս մեկ օրինակ։ Խոստանալով աջակցել Վրաստանին անվտանգության ոլորտում, որպեսզի երկիրը կարողանա ամրապնդել սեփական պաշտպանական կարողությունները, այդ թվում զինված ուժերը, օրինագիծը նաև կոչ է անում Միացյալ Նահանգների նախագահին պատժամիջոցներ սահմանել այն անձանց նկատմամբ, որոնք մասնակցել կամ պատասխանատու են Վրաստանից անջատված շրջաններում, հարավային Օսիայում և Աբխազիայում մարդու իրավունքների ոտնահարման համար։ Սա պատմական իրադարձություն է, հայտարարել է Վրաստանի խորհրդարանի նախագահ Իրագլի Կոբախիձեն, ով այս օրերին մեկնել էր Միացյալ Նահանգներ։ Առաջին անգամ Միացյալ Նահանգների կոնգրեսում մեր բարեկամների նախաձեռնությամբ շրջանառության մեջ է դրվում փաստաթուղթ, որն արտացոլում է Վրաստանի առջև կանգնած բոլոր մարտահրավերները, ինչպես նաև վերահաստատում է Վաշինգտոնի աջակցությունը մեզ համար առանցքային հարցերում։ Մասնավորապես կոնգրեսը դատապարտում է Ռուսաստանի գործողությունները, այդ թվում մարդու իրավունքների կոպտագույն խախտումները։ Սա կարևորագույն պատմական փաստաթուղթ է, և ես հույս ունեմ, որ այն կստանա կոնգրեսի աջակցությունը։ Արտգործնախարար Դավիթ Զալկալյանին էլ աննախադեպ է որակել փաստաթուղթը, պնդելով, թե Վրաստանը դեռևս երբեք նման հզոր օրենսդրական աջակցություն չի ստացել։ Օրինագծի քննարկման և ընդունման ժամկետները դեռ հստակ չեն։